Tabii ki Hayri canım. Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, մեզ դիտող և չդիտող հարգելի քաղաքացիներ, պարոն Վաղաշյան, շնորհակալ եմ հարց ու պատասխանի համար, կային հարցեր, որտեղ հստակ էին պատասխանները և կային հարցեր, որտեղ կհամաձայնեմ իմ գործընկերների հետ, միգուցե մասնագիտական տերմինները խանգարում էին ավելի հստակ հասկանալու ձեր դերակորոշումները։ Այդուհանդերձ, քանի որ իմ գործընկեր Տիկին Աննա Կարապետյանը բարձրացրեց հարցը դատավորների արտահերջ ժողովի, կցանկանա մի քանի կետով անդրադառնալ դրան։ Ըստ էության, դատավորների արտահերջ ժողովը հստակ արձանագրեց իր հայտարարության տեքստում, որ ԲԴԽ անգործությունը չի արտահայտում դատավորների անհատական կամքը և այդ մարմինը գործնականում չի երաշխավորում դատավորների անկախությունը։ Այսպիսով, եթե ԲԴԽ-ն իսկապես ի վիճակի չէի կատարածել իր պարտավորությունները, ուրեմն միգուցե կա հստակ անհրաժեշտություն, որպեսզի ԲԴԽ-ի անդամները հետևեն պարոն Հարությունյանի օրինակին, հակառակ դեպքում մենք կունենանք իրավիճակ, երբ հասարակություն և դատական համակարգ անջրպետն ու անվստահության մթնոլորտը էլ ավելի կխորանան։ Այո, ԲԴԽ-ն չպետք է մատնվի անգործության, ԲԴԽ-ի անդամները գործ ունեն անելու, նրանք պետք է հրաժարականի դիմումներ ներկայացնեն և նպաստեն դատական համակարգի առողջացմանը և դատավորների հանդեպ վստահության վերականգնման գործընթացին։ Հույս ունեմ, որ ԲԴԽ-ը առաջիկա կայանալիք նիստում, անդամները համարժեք կգնահատեն իրավիճակը և համապատասխան որոշումներ կկայացնեն։ Շնորհակալություն։